Համացանցը կրկին քննարկում է ԲՀԿ-ական պատգամավորներին։ Այս անգամ Գևորգ Պետրոսյանի եւ Նաիրա Զոհրաբյանի հեռախոսազրույցների հանրայնացված ձայնագրություններն են պատճառը։ Սոցցանցում նախ տարածվեց Գևորգ Պետրոսյանի եւ Ավանի փոխթաղապետ Ներսես Պողոսյանի վեճի ձայնագրությունը։ Դրանից հասկանալի է դառնում, որ Ներսես Պողոսյանն է զանգահարել Գևորգ Պետրոսյանին, որն էլ իմանալով դա սկսում է հանդիմանել Պողոսյանին այլ առիթով իրեն Գևորիկ անվանելու համար։ Դու ո՞վ ես, որ ես ասես Գևորիկ, արա։ Ես ուրեմն չես խոսել եմ այդ տղա։ Ավելի ուշ Գևորգ Պետրոսյանը Facebook-յան գրառում արեց տեղի ունեցածի վերաբերյալ կարծիք, հայտնելով, որ իշխանության հրահանգով է ձայնագրությունը տարածվել։ Իշխանությունն անցել է գործի սկզբում վիրավորում, հետո զանգում, սադրում ու ձայնագրում են, գրել էր նա։ Ապա կայքերից մեկին տված հարցազրույցում Գևորգ Պետրոսյանը վերահաստատել էր իր կարծիքը, պատմել, որ Պողոսյանի հետ հետո հանդիպել է եւ նրանից տեղեկացել, որ ցուցումով է զանգահարած եղել, ասելու, որ որպես պատգամավոր այլևս գրառում չանի Նիկոլ Փաշինյանի հասցեին։ Ըստ Պետրոսյանի, Պողոսյանն ինքն է պատգամավորի ասել, որ ստիպված է եղել խոսակցությունը հանրայնացնել, քանի որ ԱԱՑ-ն է ձայնագրել այն եւ իրեն պարտադրել են, որ այն հրապարակի։ Պողոսյանն էլ տեղի ունեցածի իր տարբերակն է ներկայացրել, կայքերից մեկին պատմելով, որ վեճը սկսվել է վարչապետի ընտանիքի հասցեին արված գրառումներից եւ ինքն էլ իր նախաձեռնությամբ է Պետրոսյանին զանգահարել, ասելու, որ լավ չի, որ նա հայհոյում է մարդկանց ընտանիքներին։ Գևորգ Պետրոսյանի հեռախոսազրույցի ձայնագրությունից հետո տարածվեց նաև Նաիրա Զոհրաբյանի հեռախոսազրույցը արտասահմանում բնակվող հայ կնոջ հետ։ Ձայնագրությունը կարճեր պարունակում էր միայն Զոհրաբյանի պատասխանը կնոջը. «Մի այլասերեք իմ մայրենի լեզուն, մի արեք, տիկին, հանգստացեք, դուք պիտի հանգստանաք, հարգելիս, դուք պիտի հանգստանաք, հանգստանաք, որ փախել եք ձեր երկրից մի կտոր լափի համար»։ Իդեպ ձայնագրությունը Facebook-յան իր էջում տարածել էր նաև անձամբ Զոհրաբյանը կից գրելով։ Որոշ հիվանդ կանայք եւ տղամարդիկ պարբերաբար ամենալգտի հայհոյանքներով գրություններ են ուղարկում իմ Messenger-ի օգտահաշվին։ Հերթական փախստականի ճամբարում իր մի կտոր հացը գտած կինը Messenger-ով ինձ ու իմ երեխային ռուս հարբած մուժիկի հայհոյանքներ էր ուղարկել, ում ես պատասխանել եմ շատ խաղաղ եւ սոլիդ։ Այս ձայնագրությունների հանրայնացումը Facebook-ում անարձագանք չմնաց։ Օգտատերերի մի հատված ֆլեշմոբ է սկսել, պահանջելով մանդատից զրկել Նաիրա Զոհրաբյանին և Գևորգ Պետրոսյանին։ Իրեն մանդատից զրկելու նախաձեռնությանը Զոհրաբյանը ծաղրանքով է արձագանքել։ Հեղափոխության պահապանները, որոնցից մեկին քաղաքացիների նյարդերը չէին դիմացել ու ծեծել էին, պահանջում են իմ հրաժարականը։ ԲՀԿ-ն այսօր հայտարարություն էր տարածել այս ամենը քաղաքական հետապնդման փորձ որակելով։ Իշխանությունն անցավ բարոյական բոլոր կարմիր գծերն ու այսօր բացահայտ ոտնահարում է մարդու իրավունքներն ու պատգամավորի քաղաքացու անձնական կյանքի անձեռնմխելիության իրավունքը, ասված էր ԲՀԿ-ի տարածած հայտարարությունում։